Նա ընդամենը 8 տարեկան էր, երբ հայրը նրան պարտվեց քարտի սեղանին։ Ավագ քույրը 15-ամյա Սարան ուներ 3 ժամ։ Միայն 3, այդքան ժամանակ մինչև տղամարդը գար ու փոքրիկ Էմմային տաներ որպես պարտքի վճար։ 1877 թվականն էր, Հարավային Դակոտա։ Թոմաս Գարեթը վաղուց էր կորցրել իր կյանքը ալկոհոլի, պարտքերի ու հուսահատության մեջ։ Երբ ջեմ սալոնում նրա վերջին դոլարներն էլ ավարտվեցին, հաղթողը Բուլոկ անունով մարդը առաջարկեց մի ելք։ Նա հայտնի էր հանքավայրերում մանկական աշխատանք մատակարարելով։ Պարտքը կարելի էր փակել, փոխարենը պարտվողը պետք էր իր աղջկան Էմմային հանձներ նրան։ Թոմասը ստորագրեց այդ փաստաթուղթը։ Այդ դողացող ստորագրությամբ նա 8-ամյա երեխային դատապարտեց հանքային ճամբարի, որտեղ երեխաները քարի փոշու մեջ աշխատելու էին, մինչև մատները արյունոտվեին։ Շատերը նույնիսկ 15-ին չէին հասնում։ Երբ Սարան տուն վերադարձավ եւ իմացավ կատարվածի մասին, նա չաղաղակեց, չլացեց, չփլվեց։ Նա պարզապես կանգնեց եւ սկսեց մտածել։ 3 ժամ, 1 հնարավորություն եւ մի բան, որը հայրը չուներ՝ հստակ միտք։ Սարան գիտեր, որ Բոլոքը միշտ պայմանագրերով էր գործում, ամեն ինչ օրինական տեսք տալու համար, իսկ եթե պայմանագիր կար, ուրեմն այն կարելի էր վիճարկել։ Նա նաև լսել էր, որ քաղաքում նոր դաշնային դատավոր է նշանակվել, մի մարդ, ով հայտարարել էր, որ երեխան չի կարող պարտավորվել ծնողի պարտքի դիմաց։ Առավոտյան արդեն Սարան դատարանի շենքի մոտ էր։ Դատավորը տեղում չէր, բայց քարտուղարը կար։ Նա պատմեց ամեն ինչ, ձայնը դողում էր, բայց խոսքը ոչ։ 15-ամյա աղջիկը փաստարկում էր պայմանագրային իրավունքի մասին։ Նա տարիներ շարունակ գաղտնի կարդացել էր հոր հին իրավաբանական գրքերը մոմի լույսի տակ։ Բավական, որպեսզի հասկանար, պայմանագիրը հակասում է օրենքին, խախտում է աշխատանքային կարգավորումները եւ ստորագրված է եղել հարբած մարդու կողմից։ Քարտուղարը արթնացրեց դատավորին։ Դատավորը փառքերը լսեց Սարային, ուսումնասիրեց փաստաթուղթը եւ նույն օրը հրաման արձակեց արգելելով գործարքը։ Կեսօրին, երբ Բուլոքը եկավ Էմմայի հետևից, դռան մոտ նրան դիմավորեց ոչ թե խեղճ աղջնակ, այլ նիհար, բայց ուղիղ կանգնած դեռահաս, դաշնային կնինքով փաստաթուղթը ձեռքին։ Նա նահանջեց։ Դատարանում պայմանագիրը չեղարկվեց, այն ճանաչվեց երեխայի ապօրինի շահագործման փորձ։ Թոմաս Գարեթը զրկվեց ծնողական իրավունքներից եւ տեղի ունեցավ անսպասելին։ Էմմային օրինական խնամակալ նշանակվեց Սարան, բայց հաղթանակը այս ամենով չավարտվեց։ 2 աղջիկ առանց տան, առանց ծնողների, առանց գումարի։ Սարան նորից արեց այն, ինչ միշտ էր անում։ Մտածեց։ Նա դիմեց քաղաքում հայտնի 5 կին ձեռնարկատերերի, առաջարկելով աշխատել նվազագույն վարձով, միայն թե փոխարենը ստանան սնունդ եւ տանիք 2-ի համար։ 4-ը մերժեցին, 5-րդը այրի Մարթա Բուլոքը ասաց. «Այո»։ Սարան աշխատեց օրական 16 ժամ, Էմման դպրոց գնաց, ամեն մետաղադրամ խնայվեց։ 1880-ին Սարան արդեն փոքր տարածք էր վարձում, բացեց լվացկատուն։ 2 տարի անց այն դարձավ իր սեփականությունը։ Նա աշխատանքի ընդունեց կանանց, վճարեց արդար աշխատավարձ, ապահովեց անվտանգ պայմաններ։ Էմման մեծացավ, սովորեց, դարձավ ուսուցչուհի, հետո տնօրեն, հետո մանկական աշխատանքի դեմ պայքարի ակտիվ պաշտպան։ Սարան երբեք չամուսնացավ։ «Ես արդեն 1 երեխա եմ մեծացրել», ասում էր նա ժպիտով։ Նա թոշակի անցավ 48 տարեկանում, իր աշխատանքի ընթացքում կայունություն տալով տասնյակ ընտանիքների։ Էմման դարձավ իր շրջանի առաջին կին տեսուչը։ Երբ Սարան մահացավ 1923 թվականին, թերթերը նրան կոչում էին հաջողակ ձեռնարկատեր, բայց Էմման պատմեց ճշմարտությունը։ Պատմություն մի 15-ամյա աղջկա մասին, ով 3 ժամում փոխեց իր ճակատագիրը։ Նա զոհ չէր, հարուստ չէր, չուներ մեծ ազդեցություն։ Նա ուներ ընդամենը հստակ միտք, գիրք եւ հավատ, որ իր քույրը արժանի է ապագայի։ Երբեմն արդարությունը աղմկոտ չէ, երբեմն այն ծնվում է լռության մեջ, եւ երբեմն 3 ժամը բավական է ամբողջ կյանքը փոխելու համար։ Այս պատմությունը կարդալուց հետո ես երկար էի մտածում։ Մենք հաճախ ասում ենք ժամանակ չկար, հնարավոր չէր, ամեն ինչ արդեն որոշված է։ Բայց Սարայի պատմությունը ցույց է տալիս, որ երբեմն նույնիսկ 3 ժամը բավական է, եթե կա հստակ միտք ու կամք,
կյանք։ Ինձ համար սա պարզապես հին վայրի արևմուտքի դրամատիկ պատմություն չէ, սա պատմություն է պատասխանատվության մասին, մարդու ներքին ուժի մասին, այն մասին, որ կրթությունը կարող է դառնալ զենք, երբ ոչինչ այլևս չունես, եւ ամենակարևորը այն մասին, որ տարիքը միշտ չէ, որ որոշում է հասունությունը։ Սառան չէր սպասում, որ ինչ-որ մեկը կփրկի իրենց, նա ինքն ընտրեց պայքարել, եւ այդ ընտրությունն էր, որ փոխեց ոչ միայն իր քրոջ, այլ նաեւ բազմաթիվ կանանց կյանքը։ Իմ կարծիքով իրական ուժը հենց սա է, ոչ թե աղմկոտ հաղթանակը, այլ լուր մտածված քայլը ճիշտ պահին։ Եթե ձեզ նույնպես դուր եկավ այս պատմությունը եւ դիպավ ձեր սրտերին, ապա գրեք մեկնաբանություններում դուք ինչ կանեիք Սառայի փոխարեն, եւ եթե սիրում եք նման իրական, քիչ հայտնի պատմություններ, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք առաջիկայում սպասվող ավելի հետաքրքիր տեսանյութերը։ Շնորհակալություն եւ մինչ նոր հանդիպում։